ճանապարհային ոստիկանության կողմից արդեն իսկ իրականացված նախապատրաստական աշխատանքների եւ հետագա անելիքների ներկայացմանը, ինչպես նաեւ ես կներկայացնեմ, թե ինչպիսին է վթարայնության վիճակը այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետությունում եւ ունեմ երևի թե բոլոր վարորդներին հուզող մեկ հայտարարություն, որը վերջում կարգին կողմից. Ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այսօրվա դրությամբ ընդհանուր առմամբ ունենք կայուն վթարայնության վիճակ, կարելի է վիճակը գնահատել բավարար, քանի որ վերջին 5 տարիների տարեստարի աճող տենդենսի պայմաններում այսօր պատկերը լրիվ ընդհակառակը փոխվել է ճանապարհատրանսպորտային պատահարների քանակի եւ դրանց հետևանքով դժվար մարդկանց թվի նվազմանը. Այսօրվա դրությամբ, կոնկրետ օգոստոսի 29-ի դրությամբ, Հայաստանի Հանրապետությունում գրանցվել է 1799 ճանապարհատրանսպորտային ներողություն, 1972 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 150 եւ վիրավորվել 2794 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի համեմատությամբ պատահարների քանակը նվազել է 174-ով, զոհերի թիվը 53-ով եւ վիրավորների թիվը 253-ով։ Այս երեք ցուցանիշները դրանք վթարայնության վիճակը բնութագրող ամենահիմնական պարամետրերն են, որոնցով կարելի է գնահատական տալ, թե ինչպիսին է երկրում վթարայնության իրավիճակը, եւ նորից եմ կրկնում, 2011 թվականից սկսված տարես տարի մեր մոտ սկսվել է աճի տենդենց, եւ առաջի անգամ այս տարի այդ աճի տենդենցը կանգնել է եւ ընդհակառակը ունենք նորից նվազում, կարելի է ասել, որ ոչ թե 53, այլ մոտավորապես 80 մարդու կյանք է փրկվել այս 8 ամիսների ընթացքում, իսկ ոչ ոք չգիտի, թե ում ընտանիքից են այդ փրկված մարդկանց ովքեր են եղել այդ մարդիկ, բայց վիճակագրությունը խոսում է նրա մասին, եթե շարունակվեր տարես տարի այդ աճի տենդենսը շարունակվեր, ապա մենք պետք է այդ դրությամբ ունենայինք նաև մոտավորապես պլյուս 30 զոհ, հակառակը դրան ունենք մինուս 53, զոհերի թիվը կրճատվել է 53-ով, որը ճանապարհային ոստիկանության համար լուրջ ձեռբերում է, իսկ ձեռբերումը ըստ մեզ պայմանավորված է 3 գործոններով, առաջինը դա ակտիվացել է եւ խստացվել է վարչարարությունը ոչ թե վիճակում վարող տրանսպորտային միջոցների վարորդների նկատմամբ, մոտարապես կրկնապատկվել է նախորդ տարվա համեմատությամբ հայտնաբերված ոչ թե վիճակում գտնվող վարորդների թիվը։ Հաջորդ գործոնը դա մենք պայմանավորում ենք տարվա սկզբից, հունվարի 18-ից, եթե հիշում եք, մենք ակտիվ պայքար սկսեցինք թաղանթապատված առջևի դիմապարկիներով երթևեկող տրանսպորտային միջոցների վարորդների նկատմամբ, եւ այսօր կարելի է ասել, որ արդեն իսկ գրեթե չես հայտնաբերի նման տրանսպորտային միջոց, որևի առջևի դիմապարկին լինի թաղանթապատված վիճակում, տասնյակ հազարավոր տրանսպորտային միջոցների վարորդներ ինքնակամ հեռացրին թաղանթա առջևի դիմապակուց, իսկ տասնյակ հազարավոր տրանսպորտային միջոցների վարորդներ են մեր միջամտության համապատասխան արձանագրություններ կազմելուց հետո մաքրել են դիմապակիները եւ դրվում են նորմալ գործարանային տեսքի։ Եվ երրորդ գործոնը, որի հետ պայմանավորված է հաջողությունը, դա սահմանված արագության գերազանցման փաստերի հայտնաբերման ուղղությամբ տարվող մեր աշխատանքն է, որը նույնպես կրկնապատվել այդ ցուցանիշը եւ եռապատվել է նախորդ տարիների համեմատությամբ։ Մենք նվազում ունենք նաեւ մանկահասակ երեխաների մասնակցությամբ կատարված ճանապարհատրանսպորտային պատահարների, այդ թվականակի մեջ ունենք մինուս 27 պատահարի, 20 պատահարների քանակը կրճատվել է նախորդ տարվա համեմատությամբ 27-ով, եւ 3 զոհ պակաս ունենք, 33 վիրավոր պակաս ունենք նախորդ տարվա այս նույն օրվա դրությամբ։ Եվ քանի որ ունենք մենք հաջողություն նաեւ երեխաների հետ կապված պատահարների հարցում, եւ այս օրվա մեջ սկսվող միջոցառումը միամսյակը նույնպես
վերաբերվում է երեխաներին, այդքանի այդքանով արդեն իսկ կարևորվում է ոստիկանության կողմից, եւ մենք մեր արժե խնդիր ենք դրել անել ամեն ինչ այս վիճակագրությունը պահպանելու եւ միամսյակը ավարտելու առանց երեխաների մասնակցության ճանապարհատրանսպորտային պատահարների։